Ես կուզեմ եւս մեկ կարևոր բան հիշեցնել նաև մեր ծնողներին, ինչը սոցիալական կրեդիտների մասին է։ Ու ես ուզում եմ հիշեցնել, որ եկամուտների համընդհանուր հայտարարագրման տրամաբանության մեջ դասագրքերի դիմաց գիտեք, որ վերադարձվում է 3000 դրամ սոցիալական կրեդիտի տրամաբանությամբ։ Սրա շահառու են մեր ավելի քան 300,000 երեխաների ծնողներ եւ այս մոտեցմամբ է, որ մենք կարողացել ենք ըստ էության 5-ից 6-րդ դասարաններում, ինչու եմ ասում 5-ից 6-րդ, որտեղ գիտեք, որ տարրական դասարանների դասագրքերը ամբողջությամբ տրամադրվում են պետության կողմից, առանց ծնողների կողմից որևէ վարձավճարի, բայց այս սոցիալական կրեդիտի քաղաքականությունը բերել է նրան, որ ըստ էության 5-րդ եւ 6-րդ դասարաններում սոցիալական կրեդիտի չափը համադրելի է վարձավճարի հետ եւ կարելի է ասել, որ ըստ էության դասագրքերի վարձավճարը զրոյանում է եւ սա էլ պետք է հիշեցնեմ հետևանք է նրա, որ մենք դասագրքերի ոլորտում մեր մրցակցային քաղաքականության եւ կարգերի փոփոխության արդյունքում նաեւ դասագրքերի արժեքի նվազում են ունեցել միջինում 26%-ով, իսկ մյուս բոլոր դասարաններում դասագրքերի վարձավճարները նվազում են ավելի քան 66%-ով եւ քանի որ ուսումնական տարին նոր է սկսվում եւ մեր ծնողները հիմա կանգնելու են այս հարցի առաջ, ուրեմն ես ուզում եմ սա եւս մեկ անգամ օգտագործելով առիթը հիշեցնել, իրազեկել, որպեսզի նրանք նաեւ չմոռանան մասնակցել համընդհանուր եկամուտների հայտարարագրման համակարգին եւ դրա միջոցով նաեւ հետ ստանալ դասագրքերի վարձավճարների այն գումարները, որոնք գալու են նաեւ աջակցելու իրենց երեխաների կրթությանը։ Իհարկե մենք շատ մեծ անելիքներ ունենք բարձրագույն կրթության համակարգում եւ ես այստեղ կուզեմ ընդհանրապես 1-2 հանգամանք շեշտել եւ այսպիսով գուցե նաեւ ամփոփել խոսքս։ Ուզում եմ ձեզ նաև տեղեկացնել, որտեղ այս վերջին շրջանում բավականին քննարկումներ գնացին մեր բուհերի վարկանիշավորման համակարգերում գրանցած տեղերի եւ նրանց դիրքի ուղղությամբ եւ մենք բոլորովին վերջերս նոր համագործակցություն ենք սկսել, որի շուրջ տևական ժամանակ աշխատում էինք իհարկե եւ բանակցությունների գործընթաց էր գնում։ Մենք աշխատանք ենք սկսել QS վարկանիշավորման համակարգի հետ, որը ուղղված է մեր 3 բուհերի՝ Պոլիտեխնիկական համալսարանի, Երևանի պետական համալսարանի եւ Բժշկական համալսարանի աջակցությանը, աշխատանքի ձևաչափի եւ մեթոդաբանության առումով այն խորհրդատվությունը տրամադրել, որոնք կօգնեն նաեւ մեր բուհերին միջազգային վարկանիշավորման համակարգերին համապատասխան իրենց գործունեությունը կարգաբերել եւ դրանով իսկ նաեւ բարելավել իրենց արդյունքները։ Պետք է ասեմ, որ այս համագործակցությամբ հետաքրքրված է նաեւ ամերիկյան համալսարանը եւ մենք սիրով պատրաստ ենք նաեւ քննարկել QS վարկանիշավորման համակարգի շրջանակներում եւս մեկ բուհ ընդգրկելու հնարավորությունը, իհարկե այդ ձևաչափի եւ տրամաբանության ներքո եւ սա պետք է հիշեցնեմ նաեւ կառավարության այն քաղաքականության ներքո է, որով կրթության զարգացման պետական ծրագրով մինչեւ 2030 թվականի ուրեմն ցուցանիշով պետք է ապահովենք մեր 4 բուհերի ներգրավվածությունը միջազգային վարկանիշավորման համակարգերի առաջին 500-յակում։ Ու ես վստահ եմ, որ այս հետևողական աշխատանքը տալու է իր արդյունքը, ինչպես դա տեղի է ունենում ամեն այն դեպքում, երբ որ կա աշխատանքի հետևողականություն եւ մեր բուհերը հետևելով նաև բարձրագույն կրթության բովանդակային ռեֆորմին, որը առաջիկայում ել ավելի մեծ թափով կտեսնեք, որտեղ մենք արդեն իսկ ներկայացրել ենք քննարկման բուհերի հավատարմագրման եւ լիցենզավորման նոր կարգերը, առաջիկայում կլինեն նաև ենթաօրենսդրական մյուս ակտերը եւ այս բոլոր փոփոխությունների բերումով այն արդյունքները, որոնք նախանշված են ռազմավարությամբ, նույնպես տեղի կունենան։ Եվ եւս մի հանգամանք, որին կուզեի անդրադառնալ, ելի հաշվի առնելով ուսումնական տարվա սկիզբը եւ նաեւ նախորդ տարվա ընթացքում այս ուղղությամբ այդ թվում հանրային տիրույթում որոշակի քննադատությունը, այսպես կոչված դպրոցում իրենց տարիքից ուշ ընդգրկված երեխաների մասին եմ ուզում խոսել։ Գիտեք, որ բավականին հարցադրումներ առաջացրեց նախարարության այն քաղաքականությունը, որով մենք առաջարկում էինք խստացնել մոտեցումները, որ երեխաները պետք է հաճախեն դպրոց մինչև ուրեմն
տվյալ տարվա սեպտեմբերին, եթե ինչպես օրենքով է սահմանված, մինչև տվյալ տարվա դեկտեմբերի 31-ը լրանում է իրենց 6 տարին։ Ուզում եմ հիշեցնել, որ այս կարգավորումը մեր երկրում գործում է դեռևս 2010 թվականից հանրակրթության օրենքի համաձայն։ Բայց գիտեք, որ մենք այստեղ ունեինք խնդիրներ, եւ այդ խնդիրները առաջ էին բերում նաեւ երեխաների տարիքից ուշ դպրոց գնալուն, որը բազմաթիվ ազդեցություններ էր թողնում նրանց զարգացման վրա։ Երբ որ մենք 2024 թվականին փոխեցինք կարգավորումը, նշելով, որ տարիքից ուշ գնալու դեպքում երեխան կնստի իր տարեկիցների հետ նույն դասարանում, եւ դա արեցինք մի տարի առաջ, այսինքն 25-ին ուժի մեջ մտավ, որպեսզի մեր ծնողները բավարար չափով իրազեկված լինեն եւ կարողանան իրենց որոշումները նախապես եւ ճիշտ ընդունել, նախորդ տարի ունեցանք բավականին մեծ ուրեմն անհանգստություն, թե արդյոք սա ճիշտ որոշում է երեխաների լավագույն շահի տեսանկյունից։ Մենք ամբողջ տարի այս երեխաների խմբի հետ, իսկ մենք խոսում ենք 469 երեխաների մասին, որոնք նախորդ տարի ուրեմն այս կարգավորման ներքո շահառու են եղել, այսինքն իրենց տարիքից ուշ են գնացել դպրոց, մենք առանձնահատուկ աշխատանք ենք իրականացրել եւ նաեւ մոնիտորինգի ենք ենթարկել երեխաների առաջադիմության ցուցանիշները, լինելու ուշադիր որևէ երեխայի լավագույն շահը չվնասելու եւ նրանց բավարար աջակցելու ուղղությամբ։ Եվ ինչ պետք է ասեմ տարեվերջին այս երեխաների մեկ ուսումնական տարվա արդյունքների վերլուծությամբ։ Պետք է ասեմ, որ այդ երեխաների 93%-ը ցուցաբերել է դրական առաջադիմություն, ինչը նշանակում է, որ նրանք ոչ միայն կարողացել են յուրացնել բաց թողածը, այլև հաջողությամբ իրենց տարեկիցների հետ միասին սովորում են նույն գործընթացի, ռիթմի եւ տեմպի շրջանակներում։ Սա ցույց է տալիս Խոսքը վերաբերվում է այն երեխաներին, որոնց 6 տարին արդեն լրացել էր նրանց առաջին դասարան չէին տարել եւ նրանք ավելի ուշ շրջանում են գնացել դպրոց եւ օրինակ միանգամից երկրորդ դասարանում են սկսել իրենց ուսումնառությունը եւ պարզ է, որ այս պարագայում պետք է թե առաջին դասարանի գործընթացը յուրացնեին եւ թե նաեւ երկրորդ դասարանը, որտեղ սովորում էին, դա հասցնեին եւ այդ մտահոգությունը շատ արդարացված է, որտեղ բնականաբար ծնողները կարող են այդ մտահոգությունը ունենալ։ Իհարկե սրա լավագույն լուծումը այն է, որ երեխաները ժամանակին գնան դպրոց եւ մեր այս քաղաքականությունը ցույց է տալիս, որ մեր ծնողները դարձել են ավելի հետեւողական եւ իրենց երեխաներին ժամանակին դպրոց ուղարկելու մոտեցումները արդեն իսկ դառնում են ավելի տարածված եւ այս տարի օրինակ մենք այս թվականակը չենք ունենալու, ինչպիսին նախորդ տարվա ցուցանիշներ, որը ըստ էության այս մոտեցման առաջին տարին է։ Բայց ես նաեւ ուզում եմ, որովհետեւ սա մի բան է, որը շատ քննարկվեց, որպեսզի արդյունքներն էլ ներկայացվեն եւ մեր քաղաքացիները եւ նաեւ մեր ծնողները տեսնեն, որ իրենք իրենց երեխաներին պիտի շատ ավելի վստահեն։ Շատ հաճախ, երբ որ մենք մտածում ենք, որ մեր երեխաները ինչ-որ մի բան չեն կարողանա անել, ինչ-որ մի բան չեն հասցնի, գուցե այստեղ խնդիրը ավելի շատ մեր ծնողական անհանգստությունն է, քան մեր երեխաների իրական կարողությունները, ու ես գտնում եմ, որ մեր յուրաքանչյուր ծնողի պարտավորությունն է նաև իր երեխային վստահելը։ Երբ որ վստահում ես եւ ստեղծում ես հնարավորություններ ու պայմաններ տալիս ես աջակցությունը, ես ավելի քան վստահ եմ, որ մեր երեխաների համար անկարելի գրեթե ոչինչ չի կարող լինել։ Եվ այս ցուցանիշը դրա մասին է, որովհետև այն երեխաները, որոնց ծնողները ունեցել են մտավախություն, բայց որոնք սկսել են այդ աշխատանքը, նրանց 93%-ը չի գրանցել որևէ խնդիր։ Ավելին ձեզ ասեմ, նրանց մեջ 47%-ը ստացել է գերազանց միավորներ, ինչը ստացվում է, որ այս երեխաների մասով մեր որևէ անհանգստություն հիմնավորված չի։ Նրանք, ովքեր չունեն լավ արդյունքներ, այսպիսի, հիմնականում կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաներ են, որոնց հետ աշխատանքը գիտեք, որ այսպես թե այնպես իրականացվում է անհատական ուսումնական պլաններով եւ այլ տրամաբանությամբ։ Թերևս մեր կրթության ոլորտի թեմաները շատ են եւ ես այս պահին կանգ կառնեմ, ձեզ տալով հնարավորություն նաեւ ձեր հարցադրումներով խոսել ավելի հետաքրքիր